Գետի հոսանքը մի քանի կիլոմետր քշել տարել է 3 դեպետ ննկած հաղորդավարուհուն, որի կյանքը չէր հաջողվել փրկել։ Սպուտնիկ Արմենիային այս մասին հայտնել է Հայաստանի Հանրապետական քննչական կոմիտեի մամուլի խոսնակ Վարդան Թաթևոսյանը։ Ռետինե նավակով են եղել եւ 7 անձ է եղել նավակում, որոնցից մեկն էլ ամուսինն է եղել։ Բոլորը հատուկ հանդերցանքով են եղել սաղավարտով եւ փրկարարական բաճկոնով։ Նավակը շրջվել է, ամուսինը փորձել է օգնել կնոջը դուրս բերել նրան գետից, սակայն չեն կարողացել, քանի որ գետը քշել տարել է աղջկան։ Առանձնացնելով խմբից, ասել է Թաթևոսյանը։ Նա հայտնել է, որ դիակի դատաբժշկական փորձակնությունից հետո հայտնի կլինի, թե քրեական օրենսգրքի որ հոդվածով քրկորդ կհարուցվի։ Վարդան Թադևոսյանի խոսքով ամենայն հավանականությամբ 157-րդ հոդվածով քրեական գործ կհարուցվի տեխնիկայի անվտանգության կամ աշխատանքի պաշտպանության կանոնները խախտելը, որն անզգուշությամբ առաջացրել է տուժողի մահը։ Հավելեն, որ Ռաֆթինգին Արմենիան կերության հեռախոսահամարն առավոտից անհասանելի է, նրանց հետ կապի դուրս գալ չի հաջողվել։ Բաժանորդագրվեք մեր ալիքին, սեղմեք զանգակի վրա, որպեսզի առաջինը դուք տեղեկացված լինեք վերջին և ամենաթեժ լուրերից։